Çikarı. Ինչ խաբար ծրիտման վերաբերյալ վստահ եմ, որ կազմ դուք առաջ եք հանդիպման վերաբերյալ առիթ ունեցել եք խոսելու, ունեցել եք հա, ուղղին դրական տպավորություն ունեն, այո, համա ասացի, որ միաձայն որոշել եմ, որ դուք պետք է լինեք չգնացում, որոշում որպես այդպիսին պաշտոնականացված չկա, իրենք ցանկություն են արտահայտել, համախոհություն են արտահայտել, այս ամբողջ շարժմանը առաջադրած գաղափարներին, նաև ապագայի պատկերացումներին և նաև համագործակցության, համախոհության մեջ դաշտ գոյացնեն։ Սերբազան, հիմա որ արդեն կա ներողություն, հիմա որ արդեն կա քաղաքական ուժերի լայն կոնսոլիդացիա, համախմբում արդեն վարչապետի ձեր անձի շուրջ թեկնածի, երբ է հայտարարվելու այդ մասին և գործընթացի երկրորդ փուլի վերաբերյալ ինչ կարող եք ասել։ Նայեք, դա ընդամենը ցանկության տիրույթում է, այն ինչ որ անընդհատ հրապարակում քննարկում է, քաղաքական կուսակցությունները մեր իրենց մտածումները, ըմբռնումները, ցանկություններն են այդ, դա որոշում չի, որևէ ձև որոշում չի։ Երբ կընդունվի այդ որոշումը, նախ ես նաև վերապար հայրապետի հետ պետք է խոսեմ, ինչպես ասել եմ, հասկանալու համար ի վերջո մենք այդպես են գնալու, թե այլ ճանապարհով։ Մյուս կիրակի։ Հնարավոր է, որ այնուամենայնիվ այդ որոշումը ընդունվի և սա հասարակության կողմից ընկալվի։ Չեմ կարծում, նայ ժողովուրդը ինքը դիվավերացնի, հաստատի կամ ինքը առաջադրի։ Ես ոչ սեփական ջանքերով առաջադրվելու, այսպես ասած, նպատակ, ցանկություն, մղում ունեմ, ոչ էլ ոչինչ։ Հիմա մեր ամբողջ քաղաքական դաշտի գործողները իրենց մտածումները հայտնել են այդ կապակցությամբ, իրենց կարող եք հարցնել առանձնապես և անձնապես և որպես կուսակցություններ, եթե կհայտնեն իրենք, կասեն ինչի մասին են խորել, խոսել, մտածել, կասեն, ինձ բաժին չի ինքնում այդ թեմայով խոսել։ Պազան, այստեղ մի վարկյան ճշտում էլի, մի ճշտում, ասում եք բոլոր քաղաքական ուժերի ներգրավվածություն կա, մենք տեսնում ենք տարբեր կուսակցության ներկայացուցիչներ, որոնք և շարժման էին միացել, և ուղերձներով են հանդես գալիս, բայց այսօր այստեղ քննարկման ներկա չեն, պատճառների մասին տեղյակ եք։ Չէ, չէ, ես ոչ մի ինտրիգ մի փնտրեք, հավանաբար մարդիկ, նախ ես չեմ իրենց հետ ուղիղ հարաբերվել, մեր օգնականներն են, նշանակված մարդիկ կան, համակարգողներն են, այս պահին դուք ինձ հարց եք տալիս, որի պատասխանը ես չեմ կարող տալ, բայց ենթադրել կարող եմ, որ քանի որ շարժման ժամանակ հանդիպել ենք, խոսել ենք, առանձին հայտարություններ արել են, այդ համախոհությունը գոյացված կա, հավանաբար մարդիկ մտածել են, որ այդ քանով իրենց անելիքը հստակ կերպով արտահայտել են։ Հիմա Սրբազան քաղաքական ուժերի հետ հանդիպում այս քանով կսահմանափակվի, թե նորից ձեր նայեք, այս ձևաչափով, այո, հիմա չեն կարող այս ձևաչափով անընդհատ հանդիպել, տեսեք, ես շատ հստակ, այս պատկերը նաև, այնպիսի մարդիկ են իրար կողք սեղանին նստել, որ դուք էլ տեսել եք, որ այլ պայմաններում ես չեմ կարծում, որ նույնիսկ իրար կբարևեին, դժբախտաբար։ Սրբազան, այն ամենայնիվ հանրությունը քննադատաբար է մոտենում նաև այն անձանց, ովքեր 5 րոպե առաջ Նիկոլ Փաշինյանից բաժանվում և գալիս միանում են շարժման։ Ես չգիտեմ ով է բաժանվել, ով է ամուսնացել։ Չէ, քաղաքական բաժանման։ Ես Արթուր Դավթյանին չեմ էլ ճանաչում, անկեղծորեն ասած։ Հա, տեսել եմ նախկին դատախազին, բայց չեմ էլ ճանաչում։ Երկրորդ, ինչ վատ բան կա դրա մեջ, ասենք ինչ է պատահել, չէ որ մենք հաշտության մասին ենք խոսում, ինքնամաքրման մասին ենք խոսում, այդ օրակարգը ընդհանրացնելու մասին ենք խոսում,
Ես զարմանում եմ, նաև լավ չեմ զարմանում, մտածում եմ նաև, որ այդ արժեքային դաշտով ենք մենք առաջ գնում, մեզ համար զուտ քաղաքական չոր տերմինաբանությամբ կամ պայքարի, այսպես ասած, ճանապարհ չէ սա։ Իսկ մի հարց էլ, դուք միջավերջ պատրաստ են պայքարելու ձեզ հետ գալու, ինչ տպավորություն։ Ինձ թվում է, այդ ուժերը տեսել եք, այն առաջորդն էլ ասել եմ, գունա անգույն, բայց բոլոր գույների շարժումը սա, հիմա ով կգա, կգա, ով չի գա, չի գա, ես կարծում եմ, որ բոլորն էլ այս կամային չապով ներգրաված են այդ մնում։ Մի հարց էլ, դուք… Շոգ երկու օր չկա ինչ հանգիստ էի, զարում ունեին թիրախավորը։ Դուք իսկ փողոցային այդ անհնազանդության ակցիաները եւ այլ դաթար կա կարծես։ Շողիկս, սիրելի ժողովուրդ, հայեր, քրիստոնյաներ, դուք դաթար եք տեսնում։ Նկատում եմ դրսում ձեր այդ ակցիաները։ Հիշեք, հիշեք, խնդրում եմ շատ հիշեք, այս շարժումը օրակարգ ունի, ծրագիր ունի, քայլաշար ունի և թիրախ ունի։ Լավ, այդ օրակարգից ես էլի եմ ասում, ես ֆուտբոլ եմ խաղացել 10 տարի, շատ պրոֆեսիոնալ։ Հարցակող եք եղել։ Չէ, պաշտպան, վերջին պաշտպան, ընդ որում վերջին պաշտպան, շատ ընկերներ ունեմ։ Նույն օրակելությամբ եք էլի այսօր։ Այո, այո, և դարպասը պահելու, և դաշտը մաքրելու, և փոխանցումները ճիշտ կատարելու, և նախապատրաստելու, ինչ են ասում, գոլ խփելու հնարավորությունը։ Շախմատ եք ամեն դեպքում։ Շախմատ եմ խաղացել, եղբորս հետ էինք շախմատ։ Մի հարց էլ։ Բացեք, վերջացնեմ, դեռ մեկը։ Հետո վերնագիր են դնել, ու ասեն իրեն հարցրեցին, չգիտեմ ինչ, ինչ ասեց, չգիտեմ ինչ։ Ուրեմն, այդ ստադիոնում, երբ որ խաղի մեջ ես, հազարավոր ձայներ կան, որոնք ցանկությունների ծիրում են, մանավանդ քո կողմնակիցների, կան նաև սուլողների, հակառակորդ թիմի, հայոյողների, տարբեր տեսակի պաստառ բռնողների, շեղող ձայները, բայց նաև կողմնակիցների մեջ կան շատ շեղող ձայներ, որովհետև դա բարի ցանկությունների տիրույթից է, ցանկանում են, որպեսի, այսպես ասած, արդյունք արձանագրվի։ Այդ բոլոր ձայները օգնում են քեզ կենտրոնանալու, բայց ընթանալու այն ցուցումներով, որը տվել է մարզիչը, և նպատակ ու թիրախ ունենալով արդյունք արձանագրել։ Հիմա մենք այդ նույն իրավիճակում ենք։ Քաղաքական ուժերի համախոհություն նշանակում է նաև ստանձնել պատասխանատվություն հետագա գործողությունների համար այս ուժերի կողմից։ Ես դա չեմ կարող ասել, որով այդ պատճառով էլ ընդհանրական իմ խնդրանքով, որդորով, իրենք էլ համաձայնությամբ ընդհանրական ինչ-որ հայտարարություն, ոչ թե խուսափել դրանից, այլ այս պահին կարիք չկա, իրենք առանձնապես, եթե խոսենք, խոսեն, եթե այդ հարց իրենց կտակ, իրենք էլ կպատասխանեն։ Ես չեմ կարող իրենց փոխարեն ասել, ինչ չափաբաժինը։ Շնորհակալություն։ Ա, վերջացա։ Էլի էիք ուզում։ Էլ ինչ ասելիք ունեք։ Մի քանի հարցեր էլ տվեք։ Եթե մյուս հանդիպումից եք։ Մյուս հանդիպում։ Վայ, փայլակ, փայլակ։ Ասել եմ, չէ փայլակ եք ինչ ճանապարհներ։ Այդ